Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 29-30 Գումարման ստուգումը հանումով Եթե գումարից հանենք գումարելիներից որևէ մեկը, կստանանք մյուս գումարելին։ Օրինակ, կատարենք գումարում եւ արդյունքը ստուգենք հանումով։ 132 + 680 = 812։ 812-ից հանած 680 = 132։ Վարժություն 225։ Կատարիր գումարումը եւ արտյունքը ստուգիր հանումով։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 226։ Հանումով ստուգիր ճիշտ է արդյոք կատարվել գումարումը։ Սա նույնպես པարզ առաչadrանք է եւ կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 227։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Բավականին երկար արտահայտություններ են, ես կասեմ միայն հայլերի հաջորդականությունը։ Առաջին գործողությամբ կատարելու ենք 909-ից -90 հանած 555 գործողությունը։ Ապա ստացված պատասխանը բազմապատկելու ենք 99-ով։ Երորդ գործողությամբ կատարելու ենք հաջորդ փակագծերի ներսում եղած գործողությունը։ 3218-ից հանելու ենք 3188 ապա 7890-ը բաժանելու ենք ստացված պատասխանին։ 5-րդ հարցով 78 անգամ 90 գործողությունն ենք կատարելու։ 6-րդ հարցով գումարելու ենք առաջին եւ երկրորդ բաժինների ստացված պատասխանները եւ վերջում գումարելու ենք 78 անգամ 90 արտահայտության արժեքը։ Բ տարբերակում առաջին հարցով կատարելու ենք առաջին փակագծերի ներսում եղած գործողությունը 5316-ից հանելու ենք 4897։ Ապա ստացված պատասխանը բազմապատկելու ենք 25-ով։ Երորդ հարցով կատարելու ենք փակագծերի ներսում եղած բազմապատկման գործողությունը։ 79-ը անգամ 22։ Ստացված պատասխանից հանելու ենք 1188։ Ապա Վերջին ստացված պատասխանը բաժանելու ենք 50-ի։ Եվ վերջում առաջին բաժնի պատասխանից հանելու ենք երկրորդ բաժնի պատասխանը։ Բաժություն 228։ Աստղանիշերը փոխարինեն իր համապատասխան թվանշաններով։ 5-ին կգումարենք 7, կստանանք 12, քանի որ պատասխանի բաժնում ունենք 9, ապա պետք է գտնենք թե ի՞նչ դիվ է աստղանիշի փոխարեն։ Քանի որ 12-ը նշանակում է 9-ից կհանենք միավորների խանակը, 2-ը կստանանք 7։ Աստղանիշի փոխարեն կգրենք 7։ Հիմա եկեք գումարենք։ 5-ինքը գումարենք 7, կստանանք 12, 12-ինքը գումարենք 7, կստանանք 19։ 9-ը կգրենք, 1-ը կմտապահենք։ 3-ինքը գումարենք 5, կստանանք 8, 8-ինքը գումարենք 3, կստանանք 11։ Մեկնել ունենք մտապահած, կստանանք 12։ 2-ը կգրենք, 1-ը կմտապահենք։ 2-ին կգումարենք 2, կստանանք 4։ Մեկնել ունենք մտապահած, կստանանք 5։ 5-ը արդեն ունենք գրած։ Իսկ մեջտեղի աստղանիշի փոխարեն կգրենք 0։ 4-ին կգումարենք 3, կստանանք 7։ Ձերկևուն պատասխանների բաժնում ունենք 4 մտապահած թիվ չունենք նշանակում է ստանալու ենք 14 14-ից կհանենք 7 կստանանք 7 աստղանիշի փոխարեն կգրենք 7 եւ մեզ մոտ վերջում մնաց 3 թիվը եկեք հաշենք նախորդ բաժնում 4-5-ը գումարենք 3-ը տածել 7 ապա 7-ին գումարենք 7 տածել 14 4-ը գրել ենք, 1-ը մտապահել։ Եթե 3-ին ավելացնենք այդ 1-ը, ապա ներքևի աստղանիշի փոխարեն նույնպես կունենանք 4։ Բ՝ տարբերակում դարձալ գումարման գործողություն է։ 9-ին գումարում ենք 7, ստանում 16։ Սակայն ներքևի պատասխանների բաժնում մենք ունենք 7 թիվը։ Նշանակում է 17-ից կհանենք 16, կստանանք 1։ Աստ վերևում աստղանիշի փոխարեն կգրենք 1։ Այսպես 9-ին գումարել ենք 1, ստացել 10-ը, ապա գումարել ենք 7, ստացել 17։ 7-ը -հա արդեն ունենք պատասխանների բաժնում գրված, 1-ը մտապահում ենք։ 1-ին գումարում ենք 4, ստանում ենք 5։ 5-ին գումարում ենք 8, ստանում ենք 13, 1-ն էլ ունենք մտապահած 14։ 4-ը գրում ենք պատասխանների աստղանիշների բաժնում։ 1-ը մտապահում ենք։ 6-ին գումարում ենք 9 ստանում ենք 15։ Ներկայումս պատասխանների բաժնում ունենք 2, որոնցից 1-ը մեր մտապահած թիվն է։ Հանում ենք 2-ից այդ 1-ը, մեզ մոտ մնում է 1։ Հիմա մենք պետք է ստանանք ոչ թե 15, այլ 21, որբեսի դրան ավելացնենք մեր մտապահած 1-ը եւ 2-ս լինի պատասխանների բաժնում։ Դրա համար 21-ից հանում ենք 15 և ստանում ենք 6։ 6-ը գրում ենք վերևի աստղանիշի փոխարեն։ Այսպիսով 6-ին գումարած 6 ստանում ենք 12, 12-ին գումարած 9 ստանում ենք 21, 21-ին ավելացնում ենք մեր մտապահած 1-ը և ստանում ենք 22։ 2-ը գրում ենք, 2-ը մտապահում։ Ձախ կողմում 2-ին գումարում ենք 0, ստանում ենք 2։ 2-ուսնэл ունենք մտապահած։ Ներքևում պատասխանների բաժնում գրում ենք 4։ Իսկ 3-ին ոչինչ չունենք գումարելու, 3-ը իջնում է։ Պատասխանը մեզ մոտ եղավ 34247։ Գ՝ տարբերակը։ 5-ին գումարած 7-ը մենք գիտենք 12-ի է հավասար։ Եկեք 19-ից հանենք 12, կստանանք 7։ Աստղանիշի փոխարեն կգրենք 7։ 3-ին կգումարենք 3, կստանանք 6։ 6-ին կգումարենք -5, 5, կստանանք 11։ 2-ուսն էլ ունենք մտապահած, կստանանք 13։ 3-ը կգրենք, 1-ը կմտապահենք։ 2-սին կգումարենք 2, կստանանք 4։ 4-ին կգումարենք 0, կստանանք 4։ 1-ն էլ ունենք մտապահած, կստանանք 5։ Պատասխանի բաժնում կգրենք 5։ 4-ին կգումարենք 3, կստանանք 7։ 7-ին կգումարենք 7, կստանանք 14։ 4-ը կգրենք, 1-ը կմտապահենք։ 3-ին ոչինչ չունենք գումարելու, կավելացնենք միայն մեր մտապահած 1-ը, կստանանք 4։ Պատասխանը մեզ մոտ ելավ 44539։ Անցնում ենք դ տարբերակին։ 5-ին գումարում ենք 4, ստանում ենք 9։ 9-ին գումարում ենք 7, ստանում ենք 16։ 6-ը գրում ենք, 1-ը մտապահում։ 4-ին գումարում ենք 4, ստանում ենք 8։ 8-ին գումարում ենք 0, դառcial 8։ Ավելացնում ենք մեր մտապահած 1-ը եւ պատասխանների բաժնում գրում ենք 9։ 2-ին գումարում ենք 0, ստանում ենք 2։ 2-ն արդեն ունենք պատասխանների բաժնում, հետեւաբար 2-ից կհանենք 2, կստանանք 0։ Վերևում աշխանişի փոխարեն գրում ենք 0։ 3-ին գումարում ենք 2, ստանում ենք 5։ Պատասխանների աշխանիշի բաժնում գրում ենք 5։ 8-ին գումարում ենք 7, ստանում ենք 15, 5-ը գրում ենք, 1-ը մտապահում։ Պատասխանների բաժնում ունենք 8։ Այդ 8-ից 1-ը մեր մտապահած թիվն է։ 8-ից հանում ենք 1, ստանում 7։ Վերևում աշխանիշի փոխարեն գրում ենք 7։ Բարձություն 229։ Գտիր անհայտ՝ Բաղադրիչը։ Վանդակի ցանած 178-ը հավասար է 3452։ Վանդակի ցանած 178-ը հավասար է 3457։ Վանդակը հավասար է 3457-ին գումարած 178։ Պատասխանը կհաշվեք ինքնուրույն։ Վանդակի ցանած 124-ը հավասար է 2358։ Հավասար բերակում, հանած, վանդակը հավասար է 2358-ին / 124։ Բ՝ տարբերակում 5564-ի ցանած վանդակը հավասար է 3485։ Վանդակը հավասար է 5564-ից / 3485։ Երկրորդ օրինակում 4607-ից հանած vandaka հավասար է 2278։ Vandaka հավասար է 4607-ից / 2278։ Գ տարբերակում vandaki / 1248-ը հավասար է 3358։ Vandaka հավասար է 3358-ին գումարած 1248։ Եվ վերջին օրինակում 3007-ից հանած 80-ը հավասար է 2085։ 80-ը հավասար է 3007-ից - 2085։ Ճmորանակ հաշվել պատասխանները եւ գրել։ Հիշիր, նվազելին կստանաս, եթե տարբերությանը գումարես հանելին։ Հանելին կստանաս, եթե նվազելից հանես տարբերությունը։ Բաժություն 230։ Օրինակներից Որոնք են համապատասխանում հետևյալ ճշմարիտ դատողությանը։ Որքանով մեծացնում ենք գումարելին, այնքանով մեծանում է գումարը։ Առաջինը համապատասխանում է, երկրորդը նույնպես համապատասխանում է, երրորդը եւ չորրորդը չեն համապատասխանում, որովհետեւ սրանք անհավասարություններ են։ Վարժություն 231։ Անահիտը Ալիսը հրաշքների աշխարհում՝ գիրքը կարդաց 9 օրում օրական կարթալով 20 edge հասմիկը որոշեց ամեն օր որ կարթալ միևնույն քանակով edge-եր եւ ավարտել 6 օրում օրական քանի edge պետք է կարթա հասմիկը նախ եկեք ողարզենք գրքի edge-երի քանակը դրա համար կկատարենք 9 * 20 գործողությունը կստանանք 180 ապա 180-ը կբաժանենք 6-ի եւ կստանանք 30 նշանակում է հասմիկը պետք է կարդա օրական 30 էջ։ Վարժություն 232։ Գնածքը երկու օրում անցավ 1255 կիլոմետր ճանապարհ։ Երկրորդ օրն այն անցավ 25 կիլոմետրով ապակած ճանապարհ, քան անցել էր առաջին օրը։ Որքան ճանապարհ է անցել գնածքը երկրորդ օրը։ Նախ 1255-ին կգումարենք 25։ Կստանանք 1280: ապա 1280-ը կբաժանենք 2-ի, կստանանք 640: 640 կիլոմետր ճանապարհ գնացքն անցել էր առաջին օրը: Երկրորդ օրվա անցած ճանապարհը իմանալու համար 640-ից կհանենք 25: Բ տարբերակը: 350 նստատեղ ունեցող ինքնաթիռն ունի 2 սրահ: Առաջին sırah-ի նստատեղերը 46-ով քիչ են երկրորդ sırah-ի նստատեղերից։ Քանի նստատեղ կա առաջին sırah-ում։ Նախ 350-ից կհանենք 46։ Կստանանք 304։ Ապա 304-ը կបաժանենք 2-ի։ Կստանանք 152։ Եվ կիմանանք, որ առաջին sırah-ի նստարանները 152-ն են։ Βαζություն 233։ Եռանկյան բարագիցը 230 մմ mm է։ Այդ եռանկյան երկու կողմերն իրար հավասար են, իսկ երրորդ կողմը դրանից մեծ է 20 մմ-ով։ mm, Հաշվիր այդ եռանկյան կողմերի երկարությունները։ Նախ կհանենք 20 մմը, mm, որպեսզի բոլոր կողմերը հավասարվեն։ 230-ից հանած 20-ը հավասար է 210-ը։ Ապա 210-ը կբաժանենք 3-ի, կստանանք 70։ Նշանակում է՝ իրար հավասար կողմերի ցյուրախանչուրը 70 մմ mm, է։ Իսկ երրորդ կողմը հավասար է 75 ցումարած 20.90 մմ։ mm, Վաճրություն 234։ Երկու օրում գայանեն վաճառեց 240 կիլոգրամ վարունգ։ Առաջին օրը նա վաճառեց 20 կիլոգրամով ավելի, քան երկրորդ օրը։ Հաշվիր, թե որքան է կազմում երկրորդ օրվա վաճարքի գումարը։ Եթե առաջին օրվանը կազմում է 10400 դրամ։ Նախ եկեք ընդհանուր քանակից 240-ից հանենք 20 կիլոգրամ։ Կստանանք 220 կիլոգրամ։ 220-ը կបաժանենք 2-ի, կստանանք 110 կիլոգրամ։ 110 կիլոգրամը մեր երկրորդ օրվա վաճառքի քանակն է։ Առաջին նորվա վաճառքի քանակը գտնելու համար 110-ը գումարենք 20, կստանանք 130։ Իսկ հիմա եկեք իբարզենք, թե որքան է 1 կիլոգրամ ապրանքի արժեքը։ Դրա համար 10400-ը կբաժանենք 130-ի, կստանանք 80։ Նշանակում է 1 կիլոգրամ ապրանքն արժե 80 դրամ։ Մենք արդեն ծարզել ենք երկրորդ օրը վաճառել է 110 կիլոգրամ։ Պարզելու համար թե որքան գումար է դա կազմել, պետք է 110-ը բազմապատկել 80-ով։ Կստանանք 8800 դրամ։ Վաճարություն 235։ Աննան կար խային գումարելիների գումարը ներկայացրել էր թվի տեսքով։ Վերականգնիր այն։ 2000-յակ գումարած 200-յակ գումարած 8 տասնյակ։ Հավասար է 2280 բ տարբերակում 8 * 10000 + 7 * 1000 + 3 * 1 թիվը կլենի 87003 վարժություն 236 ընդրիր ճիշտ օրինաչափությունը եւ գրիր եւս 3 թիվ α տարբերակում յուրաքանչյուր թիվ հավասար է իր նախորդ երկու թվերի գումարին 8 7 15 22 37 Եվս 3 թվ գրելու համար 22-ին կգումարենք 37, կստանանք 59։ Ապա 37-ին կգումարենք 59, կստանանք 96։ Եվ վերջինը 59-ին կգումարենք 96, կստանանք 155։ Բ՝ բարեակոմ Յուրաքանչյուր թիվ սկսած 3-րդից հավասար է իր նախորդ երկու թվերի գումարներին։ Նույն բանն է։ Եկեք parzենք հաջորդ 3 թվերը։ Դրա համար 19-ը գումարենք 31, կստանանք 50։ Апа 31-ին կգումարենք 50, կստանանք 81։ Апа 50-ին կգումարենք 81 եւ կստանանք 131։ Վարժություն 237 Եթե 147 թիվը որպես գումարելի կրկնենք 100 անգամ, ապա որ թվանշանով կվերջանա այդ գումարը։ Եթե 100 անգամ կրկնենք, նշանակում է կատարելու ենք 147 անգամ 100 գործողությունը։ Կստանանք 14700։ Վերջին թիվը մեզ մոտ կլինի 0։ Վարժություն 238 Հաշվիր արագ։ Եկեք փորձենք։ Առաջին օրինակում նախ կատարելու ենք առաջին հակագծերի ներսում եղած գործողությունը։ Քանի որ համvoegd թվերնույնն են, նեն, նշանակում է ստանալու ենք 0։ 0-ն թվով բազմապատկելիս դարձյալ ստանալու ենք 0։ Երկրորդ հակագծերի ներսում դարձյալ նույն թվերն են կանելու իրարից։ Ստանալու ենք 0։ 0-ն բաժանելու ենք 6-ի, դարձյալ ստանանք 0։ Բնականաբար 0-ին 0 գումարելիս 0-ն կստանալու դա արդեն չենք կատարում։ 316-ը բաժանած 1-ի հավասար է 316։ Մեր արտահայտության պատասխանն է 316։ Եվ երկրորդը 95-ին գումարած 96-ը գումարած 97-ը գումարած 98-ը գումարած 99-ը գումարած 100 գումարած 101-ը գումարած 102-ը գումարած 103-ը Գումարած 104 գումարած 105 հավասար է 95-ին կգումարենք 105, կստանանք 200, ապա 96-ին կգումարենք 104, կստանանք դարձյալ 200, ապա 97-ին կգումարենք 103, դարձյալ կստանանք 200, ապա 98-ին կգումարենք 102, դարձյալ կստանանք 200 Եվ 99-ը գումարենք 101-ի, դարցял կստանանք 200։ Ստացանք 5 հատ 200, որոնք պետք է գումարենք իրար։ Կստանանք 1000։ 1000-ին էլ կգումարենք։ Վերջին թվը 100-ը եւ կստանանք 1100։ Երորդ օրինակը 2 անգամ 2 անգամ 2 անգամ 2 անգամ 2 անգամ 5 անգամ 5 անգամ 5 անգամ 5 անգամ 5 անգամ 5։, անգամ 5 կանենք 2 * 5 * 2 * 5 * 2 * 5 եւ այդպես 5 հատ։ Իսկ մենք գիտենք 2 * 5-ը հավասար է 10-ի։ 5 * 10-ը՝ իր արបազմապատկելིས་ սկստանանք։ 10 * 10 * 10 * 10։ Պատասխանը կլինի մեզ մոտ 100.000։ Ապա 100.000-ը կբազմապատկենք միայնակ մնացով 5-ով եւ պատասխանը կլինի մեզ մոտ 500000։ Վերջին օրինակում 316-ը անգամ 35-ի ցանած 315-ը անգամ 35 / 35։ Քանի որ բոլոր դեպքերում բազմապատկում ենք 35-ով, 316-ը անգամ 35 թե 315-ը անգամ 35 Ընդհանրապես մեկով է ավել լինելու, այսինքն պատասխանը ստանալու ենք 35։ 35-ից էլ կհանենք 35, կհանանք, 35 կստանանք 0։ Վարժություն 239։ Տրված թվանշանների միջև՝ դիր հավասար է եւ գումարած հանած բաժանած բազմանդամ կած նշաններից որևէ մեկը։ Եվ ստացիր հավասարություն։ Կգրենք այսպես 750-ից հանած 50-ը հավասար է 700, եւ երկրորդ օրինակում 600-ը հավասար է 625-ից հանած 25։ Բաժություն 240։ Կարթայգի 1-ի մեքնաբանությունները եւ կատարի առաջադրանքը։ Ճառագայթը սովորաբար գրառում ենք երկու տառով, որոնցից առաջինը նրա սկզբնակետի գրառումն է։ Իսկ երկրորդն է նրան պատկանող ովև է կետի գրառումը օրինակ OM դու ճիշտ նկատեցիր OM-ը նաև համապատասխան հատվացի գրառումն է կարելի է նշել նույն սկզբնակետն ունեցող բազմաթիվ ճառագայթներ օրինակ AC AD AB AE ճառագայթներն ունեն միևնույն A սկզբնակետը իսկ հա AB եւ AC ճառագայթները միևնույն ուղղի մասեր են Գծիր միևնույն օ սկզբնակետն ունեցող 5 ճառագայթներ, այնպես, որ դրանցից 2-ը լինեն միևնույն ուղղի մասեր։ Նշիր այդ ճառագայթերին պատկանող 3 հական կետ։ Գծագիրը գրեթե կրկնելու է նույնությամբ ցախ կողմով արված գծագիրը։ Կետերը կարող եք նշել կամայական կետեր։